Սիրամարգը հավազգիների կարգի Փասյանների ընտանիքի թռչուն է։ Լինում է երկու տեսակ՝ սովորական եւ կանաչ։ Կենդանաբանական այգում մեր տեսածը սովորական սիրամարգն է։ Արուի մարմնի երկարությունը 100-ից 125 սանտիմետր է։ Պոչինը հասնում է մինչև 1.30 սանտիմետր։ Կենդանի զանգվածը 4-ից 4.25 կիլոգրամ։ Բույն շինելու ժամանակ նա վառ հարսանեկան զգեստ է հագնում։ Զուգավորման շրջանում հովհարաձև բացում է իր վերնապոչը էգին գրավելու համար։ Գլխին ունի ոսկեգույն թագ, դրա համար էլ արու սիրամարգին անվանում են կենդանություն առած ծիածան։ Այդ երկներանգությունն ստեղծում են փետուրների գույները։ Շատ խելոք թռչուններ են, հեշտ պահվող, դե տնային պայմաններում շատ շուտ ընտելանում են, դաժե կարելի է դրանց ազատության մեջ բաց թողել ու նրանք չեն փախնելու։ Պոչը, ասենք, ես պային պոչ չունեն, իրանց փետրափոխի ժամանակն է, փետուրները թափում են, ասենք ամեն տարի ամառը սկսում են բմբուլները փոխել, մինչև ասենք ձմռան վերջ, համարյա նոր վերականգնվում է։ Գարունը պոչերը բացում են, շատ ձեներ են հանում բարձր, այդ իրանց ոնց որ էգերին կանչելու միջոցն է, այդ ձայնով։ Թխսել ամեն ինչ արդեն ավարտվել է, արդեն իրանք ճուտիկներ ունեն, ասենք բազմացել են։ Էգ սիրամարգերը փոքր են, պարզ գունավորված վերնապոչի երկարացած փետուրներ չունեն։ Բնադրում է գետնին, էգը դնում է 5-ից 6 ձու, թխսի տևողությունը 28-ից 30 օր է, խնամքով պահպանում է դրանք, բնից գրեթե չի հեռանում, սիրամարգերը սնվում են հիմնականում բուսական կերով, նաև միջատներով, փապկամարմիններով, մողեսներով։ Մենք այստեղ ունենք սպիտակ սիրամարգներ, սրանք էլի բնության մեջ չեն լինում, ստացված տեսակը, ոչ մի չեն տարբերվում սովորականից, ուղղակի գույնով։ Պահելուց պետք է պահել մեկ արու, մի քանի էգ, չի կարելի միանգամից պահել երկու արու։ Այցելուները հարցնում են ինչ, ոնց անենք, որ բացեն պոչերը, այդ գաղտնիքը դեռ չգիտենք ոնց անեն։ Սիրամարգի շքեղ փետրազգեստը շատ վաղուց հրապուրել է մարդկանց։ Հնդկաստանում սովորական սիրամարգին պահում են իբրև կիսաընտանի թռչուն։ Սիրամարգները Երևան կենդանաբանական այգու այցելուների ամենասիրելի թռչուններից են։ Անկախ տարիքից բոլորը, ով մոտենում է սիրամարգներին, տեսնում են, նախ բոլորը ճանաչում են, ի տարբերություն շատ այլ թռչունների, և հետո այն, ինչ բոլորը փորձում են անել, դա ինչ-որ ձևով ազդել, որ սիրամարգը պոչը բացի։ Նրանք շատ խելոք թռչուններ են, ու նրանց կարելի է նաև ազատ թողնել, որպեսզի շրջեն տարածքում։ Ես ասեմ, որ նմանափորձ կատարվել է դեռևս 2012 թվականին, երբ շրջում էին սիրամարգեր այգու տարածքում, բայց պետք է ասել, որ այդ բանաձևը, որ առաջնահերթի շատ հաճելի է թվում, իրականում մեծ նախապատրաստական աշխատանք է պահանջում և թռչունների հետ, և այցելուների։ Եթե թռչունները շատ հեշտությամբ սովորեցին այդ գործընթացին, ապա մեր այցելուները ցավոք սրտի թռչունների հետ շփվելու այդ մշակույթը դեռևս չունեին, ու նրանց շատ հաճախ մարդկանցից պաշտպանելու կարիք էր լինում։ Կենդանաբանական այգու վերանորոգման և ավիաականացման ծրագրի երկրորդ փուլում ներառված է թռչունների մեծ ազատավանդակի կառուցման նախագիծը։